Երկիրն այսօրի թողարկման վերջում էլ եղանակային կանխատեսումներին անդրադառնանք եւ տեսնենք թե ինչ են կանխատեսում ութերթաբանները հանգստյան օրերի համար։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, Լիլիթ, այս շաբաթ արդեն կեզրափակենք ձմեռը եւ կմտնենք այնքան սպասված գարունը։ Ըստ հայ ութերթաբանների կանխատեսումների մարտամիսը հանրապետությունում լինելու է բազմամյա միջին արժեքից ավելի տաք, տեղումների քանակը կլինի նորմայի սահմաններում։ Ամսվա երկրորդ կեսին առանձին օրեր հովտային գոտում ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի +20-ից 25-ի, իսկ լեռնային գոտում +10-ից 15 աստիճանի։ Որոշ օրերի 3-ից 4 օր մոտավորապես արկտիկական ցուրտօդային հոսանքների ներթափանցման պայմանավորված օդի ջերմաստիճանը կնվազի գիշերային ժամերին մինչև 4 աստիճան ցրտի, իսկ լեռնային գոտիներում մինչև 10 աստիճան ցրտի։ Այժմ հանգստյան օրերի եղանակի մասին, Լիլիթ, առաջիկա գիշերը եղանակը կլինի դեռևս կայուն, իսկ վաղը երեկոյան հանրապետության առանձին շրջաններում արդեն կլինեն տեղումներ։ Նախալեռնային և լեռնային գոտիներում տեղումները կլինեն ձյան տեսքով, իսկ հովտային շրջաններում անձրևի։ Կիրակի օրը ամենուրեք են սպասվում տեղումներ, այս գիշերը օդի ջերմաստիճանը կբարձրանա մոտ 5-ից 7 աստիճանը։ Ընդհանուր առմամբ ջերմ եղանակը կպահպանվի հանգստյան օրերին հանրապետության ամբողջ տարածքում։ Ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոց ծորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 3 ցերեկային ժամերին մինչև 15 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 2, վաղը ցերեկը առավելագույնը 16 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 4 ցերեկային ժամերին մինչև 19 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 2, վաղը ցերեկը մինչև 17, Սյունիքի հովիտներում գիշերը 4 ցերեկային ժամերին մինչև 20 աստիճան տաքություն։ Արցախում շաբաթ օրը եղանակը կլինի անպամած, կիրակի օրը սպասվում է անձրև, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 6, ցերեկային ժամերին մինչև 20 աստիճան տաքություն։ Ջավախքում շաբաթ օրը եղանակը կլինի անպամած, տեղումներ առայժմ չեն լինի, իսկ կիրակի օրը սպասվում է ձյուն, օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում այս գիշեր դեռևս կպահպանվի առանց տեղումների եղանակը, վաղը ցերեկը եղանակը կլինի կայուն, իսկ երեկոյան ժամերից սկսված սպասվում է անձրև, մինչև հաջորդ օրը ցերեկային ժամերը։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 5, վաղը ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Ահա այսպիսին է լինելու հանգստյան օրերի եղանակը, Լիլիթ։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօրի այս թողարկման համար էլ առանձնացրել էինք այսքան լրատվությանը, հետևեք նաև երկիր մեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։